Փաշինյանը ասում է, եթե քաղաքացին աղքատ է, իր խելքից է աղքատ, կառավարությունը ինչ մեղք ունի, ճիշտ է։ Աղր դե թող Փաշինյանը կանգնի դեմս խոսա, տենց ան, թող ինձ թույլ տան ես ամ խոսամ հետը, տեն ամ ես եմ անգրագետ, թե ինքն է անգրագետ իրա գեղացի հալով։ Հա, ճիշտ ասեմ, որովհետև ես գնացել եմ, կռվել եմ, ինքը բանը չարչախ թագավորի նման եկավ նստավ միանգամից ելավ բան, վարչապետ, ասում էր հեծանիվով եմ եթալու, հիմա բռոնի ավտոներ է վախառում ու ուրիշներին ասում է կատոկ եմ կանցնեմ։ Բա ճիշտ է ասեմ։ Բա էդ է։ Իհարկե սխալ է։ Եթե սխալ են կառավարում, ասենք գյուղացին ինչ մեղք ունի։ Եթե ջուրը փակել են, ասենք որ ինչքան էլ նախկիններին քննադատեն, ես նախկինների կողմնակից չեմ, նախկիններն էլ ունեն իրաց թերությունները, բայց նախկինների ժամանակ, ասենք գետից ինքնահոս եկող ջուրը երբևիցե շոչիկ չեն դրել վրան, որ ժողովուրդը, ասենք ամեն միլիտրի համար գանձեն, ժողովուրդը ունենա դժվարություններ, Արենի հատվածով թափում է ջուրը, եթում է ադրբեջանցիներին։ Ասենք ո՞րն է դրա ճիշտ կառավարումը, եթե ասենք այսօր ջրի խնդիր են սարքել ժողովրդի համար, ասենք ջուրը կա, ոչ մի հատ ֆինանսական միջոցներ պետք չէ ջուրը բան անելու համար։ Փակել են ժողովրդի վրան այդ ջուրը, այսինքն ում մեղքով է, իրաց խելքից է, իրաց գլխից է, որ չի հարստանում ժողովուրդը։ Քարոզարշավներին հետևում եմ, օրինակ Նարեկ Կարապետյանը հատ խելացի միտք ասաց։ Ես մինչև իմ հիվանդությունը ստանալս, սրտի վիրահատություն եմ տարել, ամբողջ Ռուսաստան տարածքով, նաև Չինաստան եմ եղել։ Ես մի հատ, իսկապես մի հատ հայ չեմ տեսել, որ իրանք սոցիալապես անապահովել են կամ վատ ապրեն։ Սաղն էլ կարելի ասել մեծահարուստ չեն, բայց հարուստ մարդիկ են։ Մենակ Հայաստանում իսկապես որ աղքատություն կա։ Այսինքն նույն հայն է, ինչ տարբերություն, այստեղ աղքատ է, երթում Ռուսաստան դառնում է հարուստ եւ այստեղ հայերն էլ հələ պատերժ կանում իր հարազատ։ Այդ գաղտնի որ է։ Հիմա ժողովրդի խելքում աղքատությունը, թե կառավարության ուղեղում աղքատությունը։ Տարբերություն, ես ամբողջ կյանքս 20 տարեկան սովետական բանակից եկել եմ, ես Ռուսաստաններն եմ եղել, Չինաստան եմ եղել։ Ես որտեղ ինչքան հայեր շատ շրջապատը մեծ շատ հայերի գիտեմ, որ արտասման երկրներում սաղ միլիոններ հետ խաղ են անում։ Մենք ինչ տարբերություն, մենք մեր երկրի մեջ աղքատ ենք ապրում, ելնում ենք այնտեղ հարստանում ենք, այստեղ Հայաստանում էլ ներդրում ենք անում, մարդկանց հոգնես է։ Այդ տարբերություն, այսինքն, դե հիմա ձեր կարծիքով ո՞րն է ժողովրդի գաղափարում աղքատությունը, թե կառավարությանը։ Կառավարությունը սպեցիալ չի թողնել, որ ժողովուրդը մի քիչ հարստան, որովհետև հարստացավ, իրանց համար էլ է վատ։ Ճիշտ ասում, բա ինչ անեմ։ Չկա տրամաբանություն։ Բա որ դրանց չընտրեին։